այդ ազնվորությունը եղել է շատ կեղտոտ ազնվորություն, թեկուզ իրան երեխա, նա պիտի ոչնչանա, նա ուրիշի ազդեցության կրողն է։ Սել է դրես խմորը շատ ջուրա տանելու, շատ բաներ ապացվելու։ Չեմ ուզում մասսայական ժողովրդին հայտնել, ես մտածում եմ, տեսնեմ ակունքները որտեղից է եկել, հետո առանձին ես կանդրադառնամ։ Ծրագիր է առ այսօր պատրաստվում, որպեսզի մենք ունենանք տխուր դեկտեմբեր։ Բայց դեկտեմբերի 9-ին նորից մտածում են ավելի հզոր ձևով, որպեսզի կարողանան մեզ արցախցիներին, Հայաստանին կարողանան շփոթված ձևով հակահարձակման անցնել տարբեր տեղերից։ Էրդողանի վիճակը իրոք վատ է, առողջական բավականին ծանր դիագնոզ ունի ինքը, և նույնիսկ տեսնում եմ, որ էլի նշել եմ, որ ինքը կանգնած միանգամից վատանում է ու արդեն հետ է կանգնում, բայց քանի որ կարողանում են իրան արհեստական ձևով պահել, պահպանել, իրան երկար կյանք չի սպասվում։ Հորոսկոպ պետք է ամենաուշադիր լինեն աղեղնավորները, որովհետև դեկտեմբերին եմ այդ զգացողությունը, որ նշանակետին ճիշտ կարողանան խփեն ու հանգիստ ապրենք։